Ցանկանում եք, որ հայ-թուրքական սահմանը բացվի։ Իհարկե ոչ։ Թուրքականը մի քիչ դժվար է էլի, բայց դե էլի սահմանը բացվել է, օգուտ կբերի։ Ինչ օգուտ։ Ճիշտ է, առևտուրը ստե կնստի մեր տեղականը, ոնց որ նստած է, այնտեղից ապրանքը գալիս է, բանջարեղեն է, միրգ է, բան։ Հա։ Եթե որ բացվավ արդեն, ասենք, բանով, պաշտոնական, ուղղակի կեցան կբերեն ու վերջ էլի։ Իհարկե ոչ։ Թուրքերեն ազգը չէ, որ գան մեզ հետ լավ լինեն, մոռացել են։ Եթե ուզում են իրանց կնամիկին, երեխեքին մորթեն, չէ, Թուրքիա, թուրքերը գան ադրբեջանցիք ստեղ խնդրեն, թող բացեն։ Անվտանգային հնարավոր է, հնարավոր է գան կլցվեն, արդեն այդ շենքերը, բաները ինչի համար են սարքում, հո մեր համար չէ, դա արդեն պլանավորված է։ Եթե բացվեց, թուրքերը հաստատ հանգիստ կմտնեն ստեղ։ Արդեն ոնց որ Ես կողմ չեմ, չեմ ուզում։ Չեմ ուզում էլի, որ թուրք չմտնի Հայաստան։ Արդեն բոլորը կլցվեն, արդեն ոնց որ այն չի լինի Հայաստան էլի, շատ վատ պայմաններում կապրենք։ Առևտրի համար ամեն ինչին կողմ եմ։ Մենակ առևտուրը լինի, որ կարողանա ժողովուրդը ապրել։ Գնան գան, ճանապարհ չունենք ոչ մի տեղից։ Թող բացվի, ինչ ա եղել։ Մտածում ենք, ասում ենք, մի կողմից լավ կլինի, մի կողմից է վատ։ Անվտանգային խնդիրները, եթե պետք է լիներ, այդ որոշում չէին կայացնի, որ բացեն։ Թուրքը, չգիտեմ, հայի հետ երբեք լավ հարաբերությունների մեջ չի եղել ու չի կարա լինի։ Առհասարակ թուրքական բառը որտեղ որ կա, ես ոչ մի հարցում կողմ չեմ, բայց միգուցե տնտեսական առումով, միգուցե նաև ինչ որ չափով օգուտ բերի Հայաստանին, բայց ոչ մի բանին կողմ չեմ, եթե թուրքական է։ Դե լավ կլինի, որ առևտուր կլինի, շփում կլինի, մարդիկ կհարստանան, ինչ որ բաներ կփոխվի։ Ես կուզեմ ամեն տեղ բացվի սահմանները, որ մարդիկ կարողանան առանց որևէ խնդիրի ամեն տեղ կարողանան գնան։ Նայած, եթե Հայաստանի շահերին համար էդի լավ է, հա, եթե չէ, չէ։ Ես չեմ ուզում։ Չգիտեմ, մենք իրանց հետ պրոբլեմ ունենք։ Ամեն մարդ էդի մարդ է, անկախ նրանից ազգությունից։ Թուրքը այն մարդ չի, որ նրա հետ պիտի հաշտվես։ Որ թուրքից տուժված չլինեմ, այստեղ ինչ եմ անում, ես իմ տանը չեմ։ Յուրաքանչյուր բան վտանգված է մեր երկրի համար, ինչ վերաբերում է Թուրքիային, Ադրբեջանին ու առհասարակ ներկա կառավարությանը, առհասարակ դեմ եմ։ Թուրքը մնում է թուրք։